Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բաց սենյակ նախագծից բարելույս ենք մաղթում բոլորիդ և ցանկանում ենք, որպեսի ձեր օրը լինի հագեցած և ինչու ոչ լավ ընկերներով լի։ Ողջույն Սևակ։ Բարելույս սիրելի բարեկամներ, բարելույս սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի օր, մաղթում ենք լի ժպիտներ այսօրվա ընթացքում եւ իհարկե եւս մեկ անգամ ցանկանում, որ բոլոր այն ծրագրերն ու աշխատանքները, որոնք դուք այսօր նպատակ եք դրել իրականացնելու, թող լինի մինչև իր վերջին հանգրվանը։ Շնորհակալություն Սևակ։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր հունվարի 21-ն է եւ հետաքրքիր է, ողջ աշխարհում նշվում է ամենաարտարոս տոներից մեկը, գրկախառնության տոնն է այսօր։ Այո, բավականին հետաքրքիր եւ ինչու ոչ, նաեւ իր հետաքրքրության մեջ տարօրինակ տոն է, սիրելի բարեկամներ։ Նշեմ, որ այս տոնը առաջին անգամ նշվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում 1986 թվականին։ Եվ դրանից հետո արդեն տարածվել է ամբողջ աշխարհում եւ ի դեպ համաձայն այս տոնի ավանդույթի այսօր կարելի է նաեւ ջերմորեն գրկել բոլոր անծանոթներին, այսինքն ում պատահում է գրկեք, սիրելի բարեկամներ, դրա մեջ ոչ մի վատ բան չկա։ Սիրելի հեռուստադիտողներ, թերևս տոնը նոր է, բայց անհայտ է, թե ում մտքով է անցել, որ կարելի է հենց հունվարի 21-ը նշել որպես գրկախառնության տոն։ Անհայտ է այդ մարդը, բայց ապրին է, որ այդպիսի ուրախ տոն է։ Այո, կոնկրետ անձը անհայտ է, թե ով է այս տոնը հորինել, բայց հայտնի է, որ նախաձեռնությունը եղել է ուսանողներին, սիրելի բարեկամներ, եւ ի դեպ հոգեբանները բավականին հետաքրքիր բացահայտում են արել, պարզվում է, որ ովքեր ձգտում են դիմացինին գրկել, նրանք ցանկանում են ապրել անվտանգության, հարմարավետության եւ սիրո զգացում, եւ դրա համար էլ գրկում են դիմացինի։ Սա բավականին հետաքրքիր ինֆորմացիա է։ Այո, սիրելիներս, հաճախ գրկեք ձեր սիրելիներին, քանի որ ձեր միջի լավ էներգիան փոխանցում եք ձեր սիրելի թե ընկերոջը, թե բարեկամին։ Եվ ինձ թվում է, մեր ժողովուրդը միշտ ուզում է զգալ այս անվտանգության, հարմարավետության եւ սիրո զգացումը, որովհետեւ բոլորս իրար տեսնելուց անպայման ձեռքով բարևում ենք եւ դրանից հետո գրկախառնվում, ել չեմ խոսում համբուրվելու մասին։ Իհարկե, ամեն օր պարտադիր։ Պարտադիր, եւ ընդ որում կան մարդիկ, ովքեր օրվա մեջ մի քանի անգամ իրար հանդիպում են եւ մի քանի անգամ այդ պրոցեսը կատարում են, դա նշանակում է, որ նրանք մի քանի անգամ զգում են անվտանգության, հարմարավետության եւ սիրո զգացում։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դադարից գեղեցիկ երաժշտություն ունկնդրելուց հետո կվերադառնանք տաղավար։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս, մաղթում ամենաբարձր եւ ամենալավ տրամադրությունը, որ հնարավոր է դուք այսօր ունենաք, սիրելի հեռուստադիտողներ։ Քանի որ այսօր իրոք արտարոց օր է, քանի որ մինչ ողջ աշխարհում նշում են գրկախառնության տոնը, Լեհաստանում նշում են տատիկների տոնը։ Եվ սիրելի բարեկամներից թվում է տատիկների տոնին էլ թորնիկներն են շնորհավորում իրենց տատիկներին եւ զգում են անվտանգության, ապահովվածության եւ սիրո զգացում։ Եվ սիրելի բարեկամներ, նշենք, որ հասարակական կարծիքի հարցման արդյունքում պարզվել է, որ հարցված լեհերի 60%-ը կարծում է, որ իրենց բարոյական սկզբունքները, պատմական արժեքները եւ առհասարակ իրենց ավանդույթները պահպանելու, զարգացնելու եւ սերունդներին փոխանցելու հարցում բավականին մեծ է այն հանգամանքը, որ նրանք մեծագույն հարգանք են տածում իրենց տատիկների հանդեպ։ Ապրեն նրանք, մենք նույնպես մեծագույն հարգանք ենք տածում տատիկների նկատմամբ, եւ հենց այս օրը բոլորը իրենց տատիկներին նվիրում են ծաղիկներ, նվերներ, ուրախացնում են նրանց, եւ ես այսպիսի մի դեպք ասեմ, իմ տատիկը նույնպես սիրում է նվերներ ստանալ, նա շատ է սիրում օծանելիք, բայց շատ դժվար է նրան հաջողանալ, քանի որ եթե անգամ իմ օծանելիքը ես նրան ցույց տամ եւ նա հոտ քաշի, ինքը քաշում է եւ ասում է՝ ծեր կնոջ հոտ է գալիս, լավ չէ։ Այսպիսի տատիկներ կան նաև, սիրելի բարեկամներ, եւ առհասարակ պետք չէ արտաքինով դատել մարդու տարիքը եւ նրա
հոգու ներսում գտնվող այն բոլոր ապրումները, որ նա ունի, որովհետև մարդը կարող է արտաքինից եւ մարմնով լինել ծեր, բայց հոգով այնքան երիտասարդ, որ երևի մի 100-150 երիտասարդ հավաքվեն, այդպիսի նորարական երիտասարդական շատ կարող ենք հանդիպել այնպիսի երիտասարդներ, ովքեր ավելի ծեր են իրենց երիտասարդ մարմնում, քան շատ տատիկներ եւ պապիկներ։ Եվ իհարկե, սիրելի բարեկամներ, տատիկների տոնը նշվում է, բայց չենք մոռանում, որ դրա հաջորդ օրը նաեւ նշվում է պապիկների տոնը, այնպես որ հունվարի 22-ն էլ պապիկների տոնն է համարվում, որը իդեպ ոչ պակաս սիրված եւ սպասված տոն է Լեհաստանում։ Եվ առհասարակ ես կարծում եմ, որ բավականին ճիշտ կլիներ, եթե մենք նույնպես այսպիսի մի գեղեցիկ տոն ունենայինք եւ ամեն տարի գոնե այդ մի օրը մենք փորձենք առավելապես ուշադրություն դարձնել, շատ հնարավոր է Լեհաստանում միայն այդ օրն են ուշադրություն դարձնում, իսկ մենք մեր տատիկ պապիկներին ամեն օր ենք ուշադրություն դարձնում եւ շատ սիրում ենք նրանց։ Այո, սիրում ենք եւ իհարկե լավ կլինի, որ բոլոր երիտասարդները այդ սերը, քնքշանքը, այդ մեծագույն գուրգուրանքը ցուցաբերեն մեր տատիկ պապիկներին, ինչու, որովհետեւ ինչ որ մի օր մենք երիտասարդներս նույնպես դառնալու ենք տատիկ պապիկներ եւ բնականաբար պետք է վերաբերենք մեր տատիկ պապիկներին այնպես, ինչպես որ կուզենանք հետագայում մեզ վերաբերեն, սիրելի բարեկամներ։ Այսքանը դերևս տատիկ պապիկների մասին խոսենք եւ շարունակենք, սիրելի բարեկամներ, մեր եթերը կարճատև դաթարից հետո։ Իսկ հիմա վարսահարդարում, մոռացար Սևակ, վարսահարդարում։ Վարսահարդարման ժամը, այդ դեպքում հարդարվենք եւ ինչպես կարող ես դու դա մոռանալ։ Այո, հատկապես տղաներին ինձ թվում է դա շատ է հետաքրքրում, չէ՞։ Իսկ հիմա վարսահարդարում, սիրելի հեռուստադիտողներ։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար, կրկին բարի օրենք մաղթում բոլորիդ։ Այո, բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, մաղթում ենք ձեզ բարի օր եւ իհարկե առաջարկում, որպեսզի հարմարավետ տեղավորվեք, պատրաստեք ձեր սուրճը կամ թեյը, որը նախընտրում եք առավոտյան, եւ իհարկե հիմա բավականին հետաքրքիր թեմայից պիտի խոսենք, սիրելի բարեկամներ։ Առհասարակ կյանքում, աշխարհում ցանկացած բան, ցանկացած իր առարկա, որի հետ մենք շփվում ենք, ցանկացած ուտելիք ունի գույն, եւ ընդ որում նաեւ պարզվում է տիեզերքը նույնպես գույն ունի, եւ ահա հենց այս երևույթների մասին ենք ուզում հիմա խոսել, սիրելի բարեկամներ, եւ ուզում ենք ներկայացնել մի քանի տարբեր հետաքրքիր փաստեր գույների հետ կապված։ Մի շարք հետազոտությունները ցույց են տվել, որ սպասքի գույնը ազդում է մեր համային ընկալման վրա։ Համաձայն հետազոտությունների, տաք շոկոլադը ավելի լավ է ուտել նարնջագույն ափսեի մեջ, քանի որ նրա համը ավելի համեղ է լինում, համը ավելի համեղ է լինում։ Այո, եւ սիրելի բարեկամներ, նշեմ, որ արծաթագույնը ամենաանվտանգ գույնն է ավտոմեքենայի համար, սա հատկապես կհետաքրքրի այն մարդկանց, ովքեր դեռևս չունեն ավտոմեքենա, բայց մտածում են այն գնելու մասին։ Նշեմ, սիրելի բարեկամներ, որ Նոր Զելանդիայի Օքլենդ համալսարանի գիտնականները ուսումնասիրել են կապը մեքենայի գույնի եւ նրա անվտանգության հետ, իհարկե հաշվի են առնվել նաեւ տարբեր այլ հանգամանքներ, հատկապես այն, թե վարորդը քանի տարեկան է, ամրագոտին նա գցում է թե չի գցում, եւ առհասարակ շատ տարբեր չափանիշներ հաշվի առնելով նրանք պարզել են, որ արծաթագույն մեքենան աշխարհում համարվում է ամենաանվտանգ գույնը, ինչու, որովհետեւ այս գույնի ավտոմեքենաները շատ քիչ են վթարի ենթարկվել, եւ նաեւ պատճառ հատկապես նա է, որ արծաթագույն անգամ գիշերային ճանապարհներին հեռվից բավականին լավ երևում է։ Եվ իհարկե ասում են, որ վարդագույնը հանգստացնում է նյարդերը, եւ դրա համար շատ մարդիկ ինչ որ կառույցներ անելիս բանտերում կամ հոգեբուժաներում շատ են օգտագործում այդ գույնը, քանի որ ասում են, այն օգնում է ագրեսիան մեղմացնել։ Այո, այս պահի համար իհարկե այսքանը խոսենք, սիրելի բարեկամներ, գույների մասին։ Մենք իհարկե հիմա մի շատ հետաքրքիր տեսանյութ կդիտենք, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք գույների մասին թեման, եւ կան նաեւ ելի հետաքրքիր դիպվածներ եւ պատմություններ, որոնք սիրով կուզենանք ներկայացնել։ Այսօր չգիտես ինչի դու ինչ որ խառնես։ Մենք հիմա դիմավորում ենք մեր գործընկերուհուն։ Լավ, դիմավորենք գործընկերուհուն։ Տեսնենք գեղեցիկ տեսանյութ եւ դիմավորենք մեր գործընկերուհուն։
Սիրելի հեռուստադիտողներ, բարի օր ենք մաղթում կրկին բոլորիդ եւ սիրով ասում ենք, որ մեզ միացել է արդեն մեր գործընկերուհին Վալյուիս Հայանը։ Վալյուիս, ես ինձ շատ լավ օր մաղթում։ Շնորհակալություն այսօր։ Ինչից ենք խոսելու այսօր։ Այսօր կխոսենք թերևս շատ-շատ փոքրիկների սիրած մակարոնեղենից։ Փոքրիկների սիրած։ Այո։ Ինչու՞ նաև մեծիկների։ Մեծիկների, շատ մեծիկներ կան, չէ՞, որ մակարոններ են սիրում։ Ես օրինակ շատ սիրում եմ մակարոնով պատրաստած փլավների տեսականին։ Անձամբ ես շատ նախընտրում եմ։ Ահա, ես էլ եմ նախընտրում, մանավանդ որ նաև ինձ թվում է էլի կրկին անդրադառնամ փոքրիկներին, խոճուճ, գեղեցիկ, տարբեր տեսակի չափսերի, տարբեր թիթեռնիկի տեսքով, թիթեռնիկի տեսքով, հետաքրքիր է, բայց ինձ դա չի գրավում, ես իսկ հիմա նաև տարերի եւ թվերի տեսքով կայեմ։ Ահա, ես օրինակ չեմ։ Եվ գունավոր։ Չէ, ես հանդիպել եմ, գնել եմ եւ փորձարկել եմ։ Բավականին քիմիական բավականին տեղունավորները քիմիական բավականին խիտ բաղադրություն ունեն։ Ես ուզում եմ հասկանամ, դու ինչ ես հակագովար դառնում։ Լավ, խոսենք մակարոնեղենից։ Լսում ենք։ Մենք սիրում ենք մակարոնեղեն եւ խոսենք այսօր նրանց։ Խոսենք։ Գարու ալյուրի հետ ավելացնում են ջուր, մի փոքր աղ եւ ստացվում է մեր սիրելի մակարոնը։ Այդքան դյուրին պատրաստվող մթերք է, որը սովետական շրջանում հիմնականում շատ էժանագին էր եւ բոլոր կարող էին այն ձեռք բերել, շատ մատչելի էր։ Դրա համար թերևս հենց դա էր պատճառը, որ կարծիք կազմվեց նրա էժանագին մթերք լինելու համար։ Ասում են, որ ցածրորակ է մակարոնեղենը եւ կարելի է նրան ընդամենը ինչ որ սոուսներ խառնելով կամ տարատեսակ ինչ որ բաներ խառնելով ընդամենը իրացնել մարդկանց սնունդի այդ միջակայքում։ դրա համար թերևս հիմա մենք ասում ենք մակարոնեղեն ու ինչ որ կարծիք ենք ասում։ Այո, բայց օրինակ ես հիշում եմ, որ այսպիսի պատմություն կա, շատերը հատկապես տղամարդիկ են սիրում խաշը, հայկական ավանդական խաշը, եթե չեմ սխալվում, դա ժամանակին եղել է աղքատների ուտելիք, այսինքն հարուստները իրենց կովը, իրենց անասունը մորթել են եւ այդ ոտքերը գլուխը շպրտել են եւ աղքատները գնացել դա վերցրել, ճաշ են պատրաստել իրենց համար, բայց արի ուտես, որ այսօր խաշը համարվում է բավականին թանկարժեք, ինչու ոչ, նաեւ ուտելիք։ Անգամ անեկդոտ էլ կա, չէ՞, որ ասում է հայրիկ, ինչու մենք մակարոն ենք ուտում, իսկ հարևանը միշտ խորոված է ուտում, ասում է, դե նրանք մակարոն չունեն։ Այնպես որ մակարոնը, ասեմ, թերևս հանդիսանում է լավ մթերք, ինչու ոչ։ Ճիշտ է, շատ գիրացնող է, այո, որովհետև հիմնականում իհարկե ածխաջրեր են նրա մեջ, սպիտակուցները այդքան էլ շատ չեն, դրա համար էլ շատ էներգիա մենք պետք է ծախսենք մակարոնը ուտելուց հետո։ Մենք ընդհանրապես ասում ենք մակարոնեղեն, այնպես չէ, եւ մակարոնի տարբեր տեսակի չափսերի արտադրանքը արդեն մտնում է նրա մեջ, այդ բարի մեջ, սակայն իտալացիները ասում են մաչերոնի, եւ ընդհանրապես այդ հասկացության մեջ մտնում է փոքր եւ մեջը փոս այդ տեսակի արտադրանքը, այսինքն այո, այո, տարբերակ է, այսինքն այո, հենց դա, որ մենք փոքր ժամանակ միմյանց նայում էինք, ճաշիկի մեջ էր մեծանում էր ու շատ հեշտ էր։ Ինչքան եք դուք սիրում մակարոն։ Այո, դա են անվանում մակարոն ընդհանեն, իսկ մենք ընդհանրացնում ենք եւ ասում ենք մակարոնեղեն։ Իտալացիների թերևս ամենասիրելի ուտելիքներից է հանդիսանում մակարոնը պիցայի հետ միասին, իհարկե չտարան չատենք, եւ պետք է ավելացնեն, որ սիցիլիական բարբարով ասում են, որ այն նշանակում է մշակված խմոր, սակայն վերագրում են նաեւ հունական մակարի բառին, մակարիա բառին, որը նշանակում է մշակված գարու, ալյուրից մշակված սնունդ, այնպես որ չգիտեմ, պետք է տարանջատել, եւ այսպիսի մի բան էլ կա, որ սովետական շրջանում, խորհրդային շրջանում դեուսանողների, հիմնականում ուսանողների շրջակայքում էր, չէ՞, օգտագործվում մակարոնեղենը մինչև օրս։ Շաշտող փողջունեցող։ Ամենաեժանագին իհարկե մթերքը, եւ նրանք ասում էին, որ այսօր էլ կպատրաստենք մակարոնի այլ տեսակ, որը կլցոնենք վերմիշելով։ Շրջանակից դուրս չէին գալիս, եւ 1968 թվականին անգամ մակարոնի մասին երգ գրվեց եւ կոչվում էր
սիրում եմ ես մակարոնը։ Այնպես որ մենք այդ երկի տեսահոլովակում եղել եք դուք։ Ես հիշում եմ նաև այսպիսի մի բան, կարծում եմ հիմա էլ փոքրիկները այդպիսի բան կանեն, չարություն, մենք էլ ենք արել հում մակարոնը, շատ ես անձամբ կերել եմ։ Ես թաքուն գողանում էին երկար վերմիշելիկները, ծխում եք։ Չէ, ուղակի կծելով ուտում է եւ ինձանցած բացատրում են, որ դա շատ վնասակար է առողջության համար եւ հետագայում կարող են խմոր առաջանալ։ Բացի խմորից, ասում եմ, թե խմորը լներ մենակ ոչինչ, բայց ասում են, որ կարող են կենթանական աշխարհ զարգանալ ինձ մոտ, եթե ուտեմ հում, այո, մակարոներն։ Դենց որ Բալիկներ ջան, մի կերեք հում մակարոներն։ Տեսակ, ես կերա ինչի, ասա որ դուք եք ուտում։ Պրոպագանդեն կայն ամենայնիվ։ Այո, եփած, կերեք, բայց եփած, ում մի կերեք, չի կարելի։ Անգամ լցոններով տարբեր տեսակի, արիշտայի, վերմիշելի եւ սպագետի տեսքով։ Ավելացնել ինչ որ բան ունես ձեր սիրելի մակարոնեղենից։ Ավելացնելու կարծում եմ այլևս ոչինչ չմնաց։ Ավելացնելու այն էր, որ Գարանեն մի քիչ առաջ ասաց, որ հրավիրում է իրենց տուն մակարոն ուտելու, մենք սիրով ընդունում ենք այդ հրավերը, անպայման եթերից անմիջապես հետո կգանք ձեր տուն, Գարանե ջան, շատ շնորհակալություն։ Դուք էլ համեցեք իր երիտասարդներ։ Թերևս այսքանը։ Այո, թերևս այսքանը։ Այո, շնորհակալություն, Գարանե։ Շնորհակալ եմ։ Դենց ելի բարեկամներ, այսքանով ընդհատենք մեր հաղորդման այս հատվածը եւ իհարկե կհանդիպենք կարճատև դադարից։ Այո, լսենք գեղեցիկ երաժշտություն եւ վերադառնանք տարօրինակ։ Այո, երաժշտական ընդմիջում մեր եթերում։ Եվ այսպես ելի բարեկամներ, վերադարձանք տաղավար, եվս մեկ անգամ իհարկե բոլորն անձ, ովքեր նոր են միացել, ասում ենք բարի լույս, եվ մեր հյուրասրահի դռները արդեն բաց են, մենք ունենք հյուր, եվ սիրով ու ակնածանքով ուզում եմ ներկայացնել մեր հյուրին, սիրելի բարեկամներ, այսօր մեր հյուրն է Գուգարաց թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ, արժանապատիվ Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Օրնեցեք Տեր, Քրիստոսն է։ Ինչպե՞ս եք։ Փոքր, լավ։ Շատ լավ է եւ երևի թե առաջին հարցը, որ միշտ տալիս ենք բոլոր հյուրերին, ինչպե՞ս եք սկսում օրը, հատկապես ձեր պարագայում հագեցած օրը արջևում սպասում։ Ինչպե՞ս եք սկսում օրը։ Ընդհանրապես մեր օրը միշտ սկսում է համարյա թե նույնությամբ սովորական հաղորդքով, ընտանեկան կենտրոնային որոշակի պլանավորություններով, ապա աշխատանքային ծառայական որոշակի հոգսերով, որոնք իրենց հերթին բերում են օրը, այսպես ասած, որոնք արդեն նախորոք են պլանավորված, կամ էլ պիտի արդեն սկսվեն, կամ ընդհանրապես ամեն բան վերանում է մի նոր բաներ են սկսվում, ընդհանրապես ոչինչ կպլանավորել հնարավոր չէ, սովորական մեր օրը։ Դեր այր, խոսենք արջևում սպասվող երիտասարդների համար ամենասիրելի տոներից մեկի, Սուրբ Սարգսի տոնի մասին, որպես երիտասարդների եւ սիրո բարեխոս։ Տոնը իր նախապատմությամբ որտեղից է գալիս առհասարակ։ Սովորաբար պիտի սկսել, որտեղ ասեմ հիմնականը, տոնը ինքնին Սուրբ Սարգսը հնավանդ հայ եկեղեցու հնավանդ տոներից է, հայ ժողովրդի ամենասիրելի տոներից մեկը, որովհետեւ Սուրբ Սարգսին համարում են ժողովուրդն, այդպես համարում, որովհետև դրա բարիքները տեսել է մշտապես, արդեն երբ 4-րդ դարից կարգավորվել է ողջ տոնաթույց հայ ժողովրդի համար, այդպես էլ կարգավորվել են սուրբերի նաև տոները։ Իհարկե ասեմ, որ ժամանակի ընթացքում սուրբեր են ավելացել, տոնաթույցի մեջ նորից ավելացումներ են արվել, եւ այդպես այդ շարքում նաև հիշատակվում է Սուրբ Սարգսի Արագահաս, Սուրբ Սարգսի Արագահաս օգնական, Սուրբ Սարգսի նաև հիշատակության տոնը։ Ինչպես յուրաքանչյուր սրբի տոն, սրբի հիշատակության տոն կախված է պատմության մեջ նրա ունեցած դերակատարմամբ։ Ասեմ, որ 4-րդ դարը լեցուն է ընդհանրապես սուրբերի նահատակություններով, սուրբերի քաջագործություններով, իրենց վարքի տեսակով, սուրբերը մտել են քրիստոնեական կյանք, քրիստոնեական պատմության կյանք, եւ առանց այդ սուրբերի կյանքի, առանց այդ սուրբերի վարքաբանության քրիստոնեական եկեղեցի գոյություն չունի։ Այնպես ինչպես դեդին յուրաքանչյուրն այսօր ապրում է, ստեղծագործում այդ եկեղեցու զավակն, նշանակում է այդ եկեղեցին ապրում են այդ զավակներով։ Սակայն ասեմ, մարդիկ կան, որոնք ավելի քաջագործությամբ հայտնի եղան, որոնցից մեկն էլ
երիտասարդերին այսօր եւ հատկապես մեր ժողովրդի համար շատ սիրելի Սուրբ Սարգիսն է։ Ասեմ, որ դա նախապատմության իր պատմությունն ունի, որովհետեւ հատկապես կարչում ենք Սուրբ Սարգսի վարկաբանության վերջին հատվածին, ուր նա իր աղոթքն է անում Աստծուն նահատակությունից առաջ, որովհետև դրանից առաջ, իր նահատակությունից առաջ նահատակում են նաև իր որդուն, 14-ամյա իր որդուն, և իհարկե որդու անունը չգիտենք, բայց այդ ժողովուրդը նրան Մարտիրոս է կոչել, և որպես վկա, Մարտիրոս կոչվում է վկա, անունը այդպես պատմականորեն հայտնի չէ, որպես այդպեսին, բայց 14-ամյա իր որդուն նահատակում են, ուրեմն, հեթանոսները, քանի որ այդպես խուռներամ հարձակվում են, ուրեմն, Սարգսի եւ իր որդու վրա, ով որ բագինները փշում է եւ ասում, որ դրանք Աստված չեն, որոնք դուք պաշտում եք, Աստված մեկ է, որ ստեղծել է երկինք եւ երկիրը, փրկության մասին է խոսում Քրիստոսի գալեստյան եւ այլն, եւ ասում է, երբ այդ ամբողջը հարձակվում է Սարգսի վրա, որպեսզի նրան սպանի, նախ ոտի տակ տրորում է իր որդուն եւ սպանում այդեղ։ Առաջին նահատակ որպես այդին Սուրբ Սարգսից առաջ իր որդին է լինում, որից հետո նոր նահատակում են Սուրբ Սարգսին։ Ասեմ, որ Սուրբ Սարգսը պատահական մարդ չի եղել իր կյանքի կենսագրության մեջ, նա հազարապետ էր և նա հռոմեական զորքերի հազարապետն էր և իր քրիստոնեական վարքի պատճառով պատրոն լքում է այդ իր պաշտոնը Հռոմում, և պատկերացնենք այսպիսի մի բան, հազարապետները այսօրվա հազարապետների նման են, էլի կարծես թե միտակ, և այդ ժամանակվա հազարապետները եղել են բազմաթիվ գյուղերի տերեր, այսպես ասած, բազմաթիվ ունեցվածքի կարողությունների տերեր, որոնց նա երբևիցե չփորձեց ասել, թե այդքան ոնց թողեմ ես գնամ Քրիստոսի հետ, նա ուղղակի թողեց, այդ ամբողջը թողեց, ծախեց և տվեց այդ գյուղերին, որտեղ աղքատներ կային ամբողջությամբ, իրեն ենթակա բոլոր գյուղերում բագինները կործանում էր և տեղում խաչեր կառուցում։ Ասեմ, մի շատ հետաքրքիր գաղտնիք ընդհանրապես, տարիներ շարունակ մենք միշտ ցակ չգիտեմ ինչու խուսափել ենք ասել, որ Սուրբ Սարգիսը հայ է եղել, մենք սովորություն ունենք, չէ, կամ բոլորին հայ ենք սարքում, կամ բոլոր լավին հայ չենք դարձնում, որպեսզի մի քիչ շատ սիրենք, բայց փառք Աստծո, նա հայազգի եղել, որտեղ կապադոկիացի է, իր կապադոկիան փոքր հայքն է, և փոքր հայքի ամբողջ տարածքը հռոմեական կայսրության և բյուզանդական կայսրության տակ էր, հետևաբար նաև նա իր ստրատելատությունն այդտեղ էր կատարում, ասում են բավականին երիտասարդ էր ինքը, և հենց այս իր քաջագործության, երիտասարդության հետ կապող քաջագործության հետ է կապում նաև ժողովրդի այնքան սիրելի լինելը նրա, բացի այդ ասեմ, որ բազմաթիվ վարկաբանության մեջ բազմաթիվ դեպքեր կան, որ իր մահից հետո խնդրել են մարդիկ Սուրբ Սարգսի օգնականությունը և չի ուշացել նրա օգնությունը, այստեղից հաճելի իրավիճակ է, որ մարդիկ շատ են դիմում Սուրբ Սարգսին։ Այօրինակ մեր երիտասարդություն Սուրբ Սարգսին կից նշում է նաև Սուրբ Վալենտինային, ինչ-որ մի կերպ կապված է հայ առաքելական եկեղեցու հետ։ Այս իրում տիտղոսը դրա առաջ մի դրեք, Սուրբ տիտղոսը նրան չի սարգում։ Առաջակա այդ խնդիրը կարծես թե չէ, իմայել դեռ կա, դա բավականին խորը խնդիր է, ճիշտ եք ասում, որովհետև պետք է ասել, որ հաճախ շատերը փորձեցին այդ վերջին շրջանի երիտասարդների օրհնության օրը ասել ի հակադրություն Վալենտինային տրամադրությունների, ինչ որ միտեղ դա ճիշտ է, սակայն չէի ասի, որտեղ մեր ժողովուրդը 4-րդ դարից ունի այդ հիշատակությունը, այդ երիտասարդներին տրվող հնարավորությունը, ասեմ Վալենտինը ո՞ր էր, որ մեր ժողովուրդն աղի բլի թեր ուտում, գոնե ժողովրդական մասն ասեմ էլի, այդքան որ դա ժողովրդական տրամադրվածություն ասեմ, և ոչ եկեղեցական, ուղղակի որպես եկեղեցի, որպես եկեղեցական վրդովմունք ես ապրում, որ քո ժողովուրդը կարող է դարերի խորքից այնքան տգիտություն ունենալ, որ հանկարծ ու հանկարծ որևէ մի չեղած վարք, չեղած տրամադրություն, չեղած օրինակ, տիպաշ դարձնի իր համար առաջնորդություն, սա վտանգավորը։ Գիտեք, դա իսկապես տիպար է, մենք առաջնորդվում ենք տիպարներով, ինչու է լեցուն օրինակներով մարդկային լեցուն հոգևոր կյանքը, այդ մարդ ինչ-որ մի օրինակ վերցնում է, չէ, իր ապրելու համար վերջապես, մենք մեր կյանքում հերոսներին ինչ ենք օրինակ վերցնում վերջապես, բայց հերոսներով ապրում ենք մենք, այդ հերոսները վերջապես ցույց են տվել, քրիստոնեականն ասեմ, հերոսները ցույց են տվել, որ քրիստոնեական կյանքը լիարժեք ապրել, հնարավոր է, մյուս հերոսները ծամանը պահել, հնարավոր է, և այդպես է հերոսանալ, հնարավոր է, բավարար մարդիկ մենք այդ հերոսների օրինակով ապրել,
իսկ քրիստոնեական եկեղեցին հերոսների հենտարյան վրա է հեղված, Քրիստոսի վրա է հեղված, չէ՞, Քրիստոսի արյան վրա է հեմել Քրիստոսի եկեղեցին, նրան հետևող առաքյալներն են հետևել նրան, նշանակում այդպես հետևել են մեկը մյուսին։ Հիմա մեր խնդիրն այն է, որ մեր ժողովրդի զավակների մեջից իսպառհանել երիտասարդական ցանկության, երիտասարդական մղումի, երիտասարդական քաջության մեջ չխառնել Վալենտինային պղծությունը, սա յուրահատուկ օրինակ է։ Ինչ է արել Վալենտին կոչված, հետո Մոգոնովի պատմությունները, որ քաղում են դեսի դենից, այս մի չորս ինտեսակի Վալենտին կա, չորս ինտեսակի Վալենտին էլ որևէ ես թափելու բան է, մի նորմալ օրինակ չկա, հանուն սիրո գնացել է, կռվել է, շատ չգիտեմ, իրան կախել, իրան սպանել է, ես ապուշություն է։ Եթե վերցնում ես Սուրբ Սարգսի և հայ ընտանիքի համար կարևորագույն հանդիտածող ևս մի քանի տոների հայ ժողովրդը, որ ունի դիտուկ ճառն ընդառաջը, դիտուկ ամբարդումը, դիտուք վարդավառը, մենք մեծ տոների ամբողջ ընթացքը ընտանիքին ամերված, և անգամ հենց այդպես կոչված չար ձևով բերեցին մեր ժողովրդի մեջ, արհեստականորեն մտցրեցին ոմն Վալենտինային ինչ որ մի տոն, որը սիրո հետ կապ չունի, ինչու, որովհետև մեր երիտասարդների մի որոշ մասը դմբոյացել է և սերը կապում է մարմնային տրփանքի և ավաշոտության հետ։ Եվ կտեսնես, որ ասենք Վալենտինային օրը արտասահմանում ընդհանրապես այդպես է, իրանք ազատ սիրո, այսպես ասած, ազատ պահվածքի օր է դա, ոչ մի բան չի խնայում, այսպես ասած։ Իմ դպրոցական տարիներին իրոք Վալենտինը ավելի շատ էր պրոպագանդվում, քան իսկ հիմա իրոք ժողովուրդը դարձի է գալիս կարևորը։ Այո, Վալենտինը այդ պրոպագանդան կա, որովհետև արդեն իսկ մեր մեջից կարծես թե իրենց հաջողվել է հանել իրական տրամաբանությունը, ինչ է սեր Աստվածը, պատասխան չկա։ Դրա համար էլ մենք այսօր օրինակ նաև այդ իրավիճակի մեջ ավելի շատ մխրճում ենք, ուշադրությունը դարձնում ենք ընտանիքի վրա, ինչ ընտանիքը, որ տվյալ երիտասարդը սերասելով նախ հասկանա ապագա իր ընտանիքը, տեսնականով տեսնի սիրուն բանը, և այս Սուրբ Սարգսին այսօր բարեխոս բռնի իր համար, նա այսօր արդեն կարչի դրան, այսօր արդեն սիրուն կերպով իր ընտանիքի այդ գեղեցիկ հիմքերը կարողանա դնել, ոչ թե 14-12 տարեկան լակոտ լուկուտություն անեն, և սա գրեհիկ վիճակը, իրապես լակոտությունը։ Եթե սերը չար համարենք տվյալ դեպքում, զգացմունքի ինչ-որ մի հատվածում նա կարող է այնպիսի բան, բայց քաջությունն ուր մնա, դրա սրբությունն ուր մնա, մենք շատ ենք տարաբաժանում, մենք շատ ենք փոփոխում շատ երևույթներ։ Եթե սերը դա է, նշանակում է կարճ ժամանակ, եթե սերը կը ոչնչանա, ճիշտ է, որ մենք ասենք սերը մնայն է, բայց ո՞նց է մնա, դրանք սուտ ենք ասում։ Ահա այսպիսի հետաքրքիր բաներ կան, որոնք մենք շատ ավելի դրսից բերովի երևույթների դեմ, այո, պիտի կռվենք մեր ունեցածով, այո, պիտի զարգացնենք, տոները պիտի մեջտեղ բերենք, մեր ժողովուրդը պիտի տոները տոնի իր սրտե, ուրախանա ամբողջությամբ, ինչքանով որ կարողանա, ինչքանով որ կվերիշի, վերադարձնել է պետք այդ ամենը։ Պարքաս, եւ Վեապար Հայրապետի արդեն դեռ Արարատյան Հայրապետական թեմի առաջնական փոխանորդ լինած եղած տարիներին իր առաջնորդության տարածքում արդեն իսկ հայտարարել էր այդ օրը երիտասարդների օրհնության օր, երբ որ արդեն հայրապետության եղավ, արդեն հայրապետական սրպատար կոնդակով հաստատվեց իբրև երիտասարդների օրհնության օր, որպես իրենց մասնավոր օր, իրենք պիտի օրհնվեն, դա այդպես ասած, հետո մենք մի տեսակ հեռուստատեսության կամ մյուս բաների միջոցով ավելի շատ ձևակերպում ենք որպես սիրո օր, սիրո բարեխոսի օր, բան, ու այդտեղ մի կեպ նորից մտնում են տեղեր, որպես մնացած չհատկացողներին էլ բերենք իբր թե եկեղեցի, բայց պետք չէ սա անել, մենք պետք է նախ իրապես, եթե խոսում ենք սիրո մասին, նախ խոսենք սիրո մասին, ինչ է դա, մենք ունենանք նախ դրա հասկացողությունը, մաքրենք, զտենք մեր միջավայրը, որպեսզի լավ հարթակի վրա բերենք, այդ լավ հարթակի վրա սուրբերին բերենք բարեխոս, այլապես մեր սուրբերը մեր բախտություններին բարեխոս չէ, նրանք ընդհակառակը կհարվածեն մեզ մինչև վերջ, նաև ասում եմ, Սուրբ Սարգսը մենակ սա չէ, ինչու, որովհետև Սուրբ Սարգսը նաև զորքերի բարեխոսն է, զորքերի բարեխոսն է, Սուրբ Սարգսը նաև եղանակի բարեխոս է, սովորական եղանակի կարկուտ, անձրև և այլն, ինչու, գյուղացու բարեխոսն է, այդպես ասած, պարզապես մեր ժողովուրդը, այն մետահոգի ժողովուրդ, այն մետահոգի տատիկ պապիկն են իրենց տանը, իրենց երիտասարդին են ձոնել դա, թողնա լավ լինի, թողնա լավ տուն սարքի,
Ես սա կետակիր բաներ են դարձել, այդ օրի միջալուց դա նախորդ օրը մի ամբողջ փափած պաս են պահել, ընչապասի վերջին օրը հաղաբլիթով մի հատ ուրախ երեկո են կազմակերպել, բայց հաջորդ օրը մարդիկ լուր, սիրուն, համով հոտով գնացել են նախ պատարագի, այն հույսով, որ իրապես Աստծո շնորհիվ սրբի բարեխոսությամբ այն ինչ որ իրենք ուզում են, դու գնա քաջություն կարած փոքրից սպասես, փոքր երեխիդ քաջություն, հնարավոր չէ, բառավ մարդը քաջություն կարող ենք սպասել, հնարավոր չէ, ուժը չի երիքի, երիտասարդն է քաջ, նա խելակոր ես մի հատ բան կարող անի, երկիրը կարող շուրտա, ինքը կարող այնպիսի հզորությամբ անասելի բան կարողանա անել, որ շատ շատերը ասում են ուտոպիա, դա հնարավոր չի անել այդ հզոր բանը, և դա հնարավոր է իսկապես, երիտասարդն չի ամուսնանում, բառավ մարդը չի ամուսնանում, նա արդեն վախենում է այդ բաների, արդեն վախենում է տուն, տեղ, երեխա, չուլ, պալատ, լվաց, վախենում է այդ բաների, նրա հոգսը չի դա, երիտասարդն է գրում, ինչ կլինի կլինի, ոնց կլինի կլինի, կանեմ, խելացի է մտածում, նա կարողանում է ստեղծել, ահա, այդ նրան բարեխոսքը գտնես, մնացած բաներին բարեխոս չի կարողանալ։ Եվ Տեր այր, ձեր խոսքը ուղված մեր երիտասարդներին, մեր հեռուստադիտողներին, Սուրբ Սարգսի տոնին ընդառաջ, և նաև ձեր օրհնությունը մեզ։ Սիրով իհարկե, ես նախ կխնդրեմ, որ երևի թե շատ շատերը գիտեն, որ պատարակ կա Սուրբ Սարգսի տոնին, և որ նրանք, ովքեր որ որոշակի երազանքով, որոշակի հստակ իրենց նպատակով սպասում են այդ օրվան, ազնիվ կերպով, մաքուր զգացումներով, եկեղեցի կան Սուրբ Սարգսից, և հատկապես պետք է ասեմ, որ քան որ օրտացություն մարզային են, դու մեր շատ շատ երիտե դրսում ես, Ստեփանավանցին եք կարող գնալ են Սուրբ Սարգսից եկեղեցին, Տաշիցին են իրեն Սուրբ Սարգսից եկեղեցին, ուխտավորները կարող են գուգարքի Սուրբ Սարգսից մատուռը գնալ, մի խոսքով, որտեղ որ Սուրբ Սարգսից անունը կրող մատուռներ ու եկեղեցիներ կան, հա, այդ եկեղեցու պատվի օրն է, ինչու, որտեղ Սուրբ Սարգսը մեզ մղել է պատվել իր տոնը պատշաճորեն և Աստված կշնորի այնպես, ինչպես իրենք խնդրել է։ Հետևաբար մաղթեմ, որ Աստված այդ բոլոր բարի իղձերին հրաշալի լուծում պարգև է։ Շնորհակալություն ձեզ, Տեր հայր, մեր հրավերը չմերժելու համար և մեզ մոտ այսօր հյուրընկալվելու համար։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր գուգարած թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ արժանապատիվ Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Իսկ մենք կարճատև դադարից հետո նորից կվերադառնանք, սիրելի բարեկամներ, և կշարունակենք մեր եթերը, մնացեք մեզ հետ։ Օրինակ ես ունեմ մի մտերիմ աղջիկ, որի ականջին երբ ասում ես մանշակագույն, նրա դեմքը իսկույն կարմրում է, հետաքրքիր է, բայց չգիտեմ, թե ինչի հետ է դա կապված, երևի թե հենց քրոմոֆոբիան է գործում նրա մեջ։ Եվ սիրելի բարեկամներ, պետք է խոսենք նաև գունային օղակի մասին, այն ամենալավ միջոցն է գունային կողմնորոշման համար, եթե մարդիկ գույները չեն կարողանում տարբերակել, և կան այդպիսի մարդիկ նաև մեզ մոտ, որ իրենք այլ կերպ են տեսնում շատ տարբեր գույներ, նրանց կարող է օգնել գունային օղակը, իդեպ սա առաջին անգամ ստեղծել է Իսահակ Նյուտոնը, և այն իհարկե հետագայում նաև բարելավվել է տարբեր մասնագետների կողմից, այս օղակը ցույց է տալիս մեզ, թե ինչպես են հիմնական գույները խառնվում և ստեղծում այլ ակնառու գույներ, սիրելի բարեկամներ, և գունային օղակը օգնում է մեզ հասկանալ, ինչպես են գույները կապված միմյանց հետ և որ կոմբինացիայի դեպքում է ստացում հարմոնիկ համագործակցություն, այսինքն որ գույները կարելի է խառնել իրար և արդյունքում ինչ գույն կարելի է ստանալ, սա կարող է մեզ օգնել գունային օղակը, սիրելի բարեկամներ։ Այսպիսի մի հետաքրքիր վիճելի բան էլ կա, որ ասում են, թե սև կամ սպիտակ գույնը դա գույն չէ, օրինակ եթե նկարչին կամ երեխային ասես, ասում են, որ սևը գույն է, իսկ սպիտակը գույնի բացակայություն, շատ հետաքրքիր է։ Բավականին հետաքրքիր, այնուամենայնիվ սպիտակային եզակի գույներից է, որ ծածկում է բոլոր գույները, այսինքն եթե գույնի բացակայություն լիներ իմ խորին համոզմամբ, ապա պետք է թափանցեր, բայց սպիտակով շատ հեշտ կարելի է ծածկել յուրաքանչյուր գույն, դա էլ վիճելի հարց է։ Լավ, այնուամենայնիվ սիրելի բարեկամներ, նշեմ, որ տիեզերագնացները պնդում են, որ
տիեզերքը նույնպես գույն ունի, եւ այն նրանք անվանել են տիեզերական սուրճ կաթով։ 2001 թվականին Ջոն Հոպքինսոնի համալսանի գիտնականները միացրել են 200,000 համաստեղությունների գույները, եւ որքան էլ տարօրինակ լինի սիրելի բարեկամներ, այս 200,000 գույների խառնումից նրանք ստացել են բեժ սպիտակ գույն։ Այդ դեպքում ինչպես կարող է սպիտակը գույն չլինել, եթե անգամ 200,000 գույն խառնում ես իրար եւ արդյունքում ստացվում է գույն։ Իսկ քո սիրած գույնը ո՞րն է։ Տարբեր են իմ սիրած գույները, ես հատկապես սիրում եմ կանաչ գույնը, սիրում եմ կարմիր գույնը եւ իհարկե շատ սիրում եմ սպիտակ գույնը։ Ապրես սևակ, ես էլ եմ սիրում։ Իսկ հիմա սիրելի հեռուստադիտողներ, մի փոքր հումոր, վեց կադր հումորային եւ կվերադառնանք տաղավար։ Այո, մի փոքր ժպիտ կփոխանցենք ձեզ սիրելի բարեկամներ եւ կրկին շարունակենք մեր աշխատանքը։ Վերադառնալով տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, մենք ձեզ արդեն ասում ենք, որ մեր եթերում տատիկի տեղատոմսն է, եւ այսօր խոսելու ենք բրոնխիտից, շատ վատ եւ բոլորիս սպառնացող հիվանդություն է, ասենք որ բրոնխիտը դա բրոնխների բորբոքումն է, այո, եւ դրա պատճառով արտադրվում է շատ լորձ եւ այն դառնում է խորխ։ Ինչ անել տնային պայմաններում, որպեսզի կարողանանք ազատվել այդ խորխից եւ հիվանդը խորխից ազատվելով երևի թե կարողանա։ Այո, սիրելի բարեկամներ, նշենք, որ տնային պայմաններում բրոնխիտը կարելի է բուժել քրքումի օգնությամբ։ Քրքումը կոճապղպեղ ազգիների ընտանիքի բույս է, որը մեզ մոտ եկել է հարավարևելյան Հնդկաստանից, սիրելի բարեկամներ։ Հին ժամանակներում այս բույսը օգտագործել են տարատեսակ հիվանդությունների բուժման համար, իսկ մեր օրերում, սիրելի բարեկամներ, այս բույսը կարելի է հանդիպել աղացած վիճակում, այն վաճառվում է հենց աղացած վիճակում, եւ բրոնխիտը բուժելու համար անհրաժեշտ է ընդամենը կես բաժակ ջրի մեջ խառնել կես թեյի կթալ աղացած քրքումը եւ ստացված հեղուկը խմել օրական 3 անգամ ուտելուց առաջ, սիրելի բարեկամներ։ Սիրելի հեռուստադիտող, որպեսզի թեթևացնել հազը, պետք է պատրաստել կոճապղպեղով թե, և դրա համար հարկավոր է վերցնել կես ճաշի գթալ կոճապղպեղի աղացած արմատ և լցնել մեկ բաժակ տաք ջրի մեջ։ Համի համար կարելի ավելացնել մեղր և կիտրոն, և դա պետք է օգտագործել օրական գոնե 3 անգամ։ Եվ ի դեպ, սիրելի բարեկամներ, բրոնխիտը բուժելու լավագույն միջոցներից մեկը նաև սոխն է, և թե սոխը, թե սխտորը հնագույն ժամանակներից օգտագործվել են որպես տարատեսակ հիվանդությունների դեղամիջոց, սիրելի բարեկամներ, և ժողովրդական բժշկության մեջ ի դեպ սոխը համարվում է հակահազային բնական հզոր միջոց, քանի որ այն օգնում է ազատվել խորխից և խոչընդոտում է նոր խորխի զարգացմանը, թեթևացնելով շնչառությունը։ Սոխով դեղամիջոց, սիրելի բարեկամներ, դժվար չէ պատրաստել, ընդամենը պետք է ամեն օր սոված փորին ընդամենը 1 ճաշի գթալ սոխի հյութը խմել, և այսքանով բավականին կարող ենք մեզ կազդուրել, և նաև այս հատկություն, այս հյութը ունի նաև կանխարգելիչ հատկություն, և հատկապես ձմռան ամիսներին, այսինքն ցուրտ եղանակներին, երբ մարդու օրգանիզմի դիմադրողականությունը բավականին թուլանում է, սիրելի բարեկամներ, և մենք դառնում ենք ավելի խոցելի տարատեսակ հիվանդությունների և վիրուսների համար, ցանկալի է, որպեսզի ամեն օր ընդամենը 1 ճաշի գթալ սոխի հյութ օգտագործենք, և դրանով չեմ ասի ամբողջապես, բայց գոնե կարողանանք որոշակիորեն ապահովագրել մեզ տարատեսակ հիվանդություններից։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, առողջություն ենք մաղթում բոլորից, եթե կան բրոնխիտով հիվանդներ, թող փորձեն տա Աստված, որ դա կօգնի ձեզ։ Այո, առողջություն մաղթենք ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, առաջին հերթին բոլոր նրանց, ովքեր ունեն որոշակի առողջական խնդիրներ, առողջ եղեք և թող առհասարակ ոչ մի անգամ տնային դեղամիջոց երբևէ ձեզ պետք չլինի։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք, թե ինչ կառաջարկի մեր ռեժիսորը։ Վերադարձանք տաղավար, սիրելի բարեկամներ, և բավականին հետաքրքիր մի նյութից պետք է խոսենք հիմա, որը ես համոզված եմ, որ
շատ-շատ դպրոցականներին, հատկապես տղաներին բավականին կուրախացնի եւ այս նյութը լսելուց հետո նրանք անպայման կգնան դպրոց արձակուրդներից հետո եւ կսկսեն իրենց ուսուցիչներին անպայման պատմել այս պատմությունները։ Մենք խոսենք աշխարհի ամենահայտնի ծույլիկների մասին։ Եվ այս պիսով մեզ Բրիտանիայի նախկին վարչապետ Ուինստոն Չերչիլը, ով համարվում էր ամենախելացի քաղաքական գործիչներից մեկը, չէր սովորում դպրոցում եւ աչքի չէր ընկնում բարձր առաջադիմությամբ, սակայն դա նրան չխանգարեց, որպեսզի նա տարիներ անց դառնա Միացյալ Թագավորության վարչապետի պաշտոնին ստանձնի։ Ստանձնի այդ պաշտոնը եւ ընդ որում սիրելի բարեկամներ, նշենք, որ Ուինստոն Չերչիլը նաեւ Նոբելյան մրցանակի արժանացել, այնպես որ սա բավականին հուսադրում է մեր ծույլի աշակերտներին, որ նրանք կարող են հետագայում բավականին լուրջ առաջընթաց ունենալ։ Եվ հաջորդ ծույլիկը, որ ուզում ենք ներկայացնել, սիրելի բարեկամներ, ճակերտավոր իհարկե Վլադիմիր Մայակովսկին է, ԽՍՀՄ-ի գոյության ամբողջ ժամանակահատվածում միամիտ պիոներներից, խնամքով թաքցվում էր այն փաստը, որ տաղանդաշատ գրող Մայակովսկին դպրոցում շատ վատ է սովորել։ Հետաքրքիր է, որ ասում են Իսահակ Նյուտոնը նույնպես շատ վատ է սովորել դպրոցում, սակայն սկսել է արդեն մի փոքր սովորել այն դեպքից հետո, երբ նրան ընկերները չեն ծծել, և նա սկսել է սովորել, որպեսզի խելքով նրանց հաղթի։ Այո, և որքան էլ տարօրինակ լինի, սիրելի բարեկամներ, հաջորդ ծույլիկը, որ ուզում եմ ներկայացնել ձեզ, Նապոլեոն Բոնապարտն է։ Ֆրանսիայի կայսրը բոլոր առարկաներից ունեցել է բավականին ցածր առաջադիմություն բացառությամբ մաթեմատիկայից։ Նա շատ լավ է սովորել այս առարկան։ Իսկ Լյուդվիգ վան Բեթհովենը բացարձակ վատ էր գրում եւ բացարձակ վատ էր կարդում, եւ ասում են, թե նա այդպես էլ չսովորեց բազմապատկումը եւ բաժանումը։ Այնպես որ բոլոր այն աշակերտները, ովքեր չեն սովորել, իրենք սրանից հետո կասեն Բեթհովենն էլ չի սովորել, բայց հլը տեսեք մինչև այսօր իրեն հիշում են։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, սիրելի հատկապես դպրոցական հեռուստադիտողներ, հաջորդ ծույլիկը, որ ուզում եմ ներկայացնել, Ալբերտ Էյնշտեյնն է, հարաբերականության տեսության հեղինակ, Նոբելյան մրցանակի դափնեկիր Էյնշտեյնը դպրոցում ունեցել է բավականին ցածր առաջադիմություն, իդեպ այդ փաստը բավականին անհանգստացրել է նրանց ծնողներին, և նրանք մտահոգվել են, թե հետագայում ինչ պետք է անեն, որովհետև բավականին դժվար է լինելու Էյնշտեյնի համար աշխատանք գտնել։ Ասում են, որ շատ վատ է նաև ուսումնարանում արդեն սովորել Պուշկինը, ասում են, որ նա շատ վատ է եղել հանրահաշվից, և ատեստացիայից հետո Պուշկինը եղել է ուսումնարանում վերջից երկրորդ տեղում։ Ինձ թվում է նորմալ է, Պուշկինը հանրահաշվից վատ է եղել, դրա համար դարձել է գրող։ Նա եթե մաթեմատիկայից լավ լիներ, կդառնար մաթեմատիկոս եւ ոչ թե գրող։ Եվ սիրելի բարեկամներ, վերջին ծույլիկին, որ ուզում ենք ներկայացնել, Անտոն Չեխովն է, եւ որքան էլ զարմանալի հնչում, ռուս գրողներից ամենաբարեկիրթը համարվող Անտոն Չեխովը գիմնազիայում 2 տարի անընդմեջ մնացել է նույն դասարանում, սիրելի հեռուստադիտողներ։ Իսկ դու ինչպես ես սովորել դպրոցում, շատ հետաքրքիր է։ Ես չէի ասի, թե սովորել եմ գերազանց, բայց նաեւ ծույլիկ չեմ եղել։ Միջին բավարար մակարդակի ես սովորել եմ, իհարկե որ ունեցել եմ որոշակի առարկաներ, որոնց հատկապես սիրելի են եղել, դարձրել, և ունեցել եմ չսիրած առարկաներ, ինչպես բոլոր աշակերտները։ Չսիրած դասատուներ։ Վայ, իհարկե։ Ինչև է, սիրելի հեռուստադիտողներ, այսքանով ավարտեցինք մեր այսօրվա ուրախ եթերը։ Այո, սիրելի բարեկամներ, այսքանով ուզում ենք հրաժեշտ տալ ձեզ, իհարկե ակնկալիքով նոր հանդիպման և ակնկալիքով առողջ ու լուսավոր նոր օրերի ու լուսաբացերի, սիրելի բարեկամներ, մնացեք խաղաղությամբ և առողջ եղեք։ Առողջ եղեք, սիրելի հեռուստադիտողներ։